Ողջույն, սիրելիներս։ Այս տեսանյութում լուսնային 24-րդ օրվա վերաբերյալ է, որը կլինի 1 ամբողջ օր, ամբողջ ապրիլի 15-ը։ Այսօր չեզոք օր է և էներգիայով լի։ Շատ հեշտությամբ կարող եք ընկնել արկածների մեջ։ Այսօրը ավելի լավ է նվիրեք հանգստին։ Այսօրը լավ է նոր մեծ գործերի հիմք դնել։ Հին Եգիպտոսում հենց այս օրն էր, որ դրվեցին բուրգերը։ Լավ է սկսել գլոբալ երկարաժամկետ նախագծերի իրականացումը։ Ավելի լավ է պասիվ մարդիկ այսօրը նվիրեն հանգստին ու շատ քնեն։ Լավագույն օրն է նրանց համար, ովքեր երազում են նոր կյանք սկսելու համար։ 24-րդ լուսնային օրը երեխաներին չպետք է թողնել առանց հսկողության։ Հակառակ դեպքում դուք ստիպված կլինեք լավագույն դեպքում հեռացնել նրանց պահարաններից և միջնահարկերից, իսկ վատագույն դեպքում հանգցնել հրդեհը կամ շտապ օգնություն կանչել։ Լավ օր է նոր տան հիմք դնելու համար։ Եթե դուք որևէ գործից հուսահատվել էիք, ապա կարող եք այսօր կրկին փորձել և սկսել։ Այսօրը կարող եք ակտիվ սպորտով զբաղվել, կարող եք սովորականից ավելի շատ ուտելիք ուտել։ Այսօրվա խորհրդանիշն է արջը, անունը Շիվա։ Հենց այս լուսնային օրն է սկսել հարևան պետությունների կռիվը և դեռ շարունակվում է։ Հղիություն։ Եթե դուք որոշակի խնդիրներ ունեիք հղիանալու համար, ապա այսօրը հնարավոր է հղիություն։ Լուսնային 24-րդ օրը ծնված երեխաները շատ էներգիայով լի են։ Եթե ծնողները արթնացնեն երեխայի մեջ իրենց հսկայական ուժը և չկոտրեն երեխային, ապա նրանք հաջողակ կլինեն։ Եթե չարթնացնեն և խեղճացնեն երեխային, ապա երեխան ինքը պետք է արթնացնի իր մեջ այդ ուժը։ Մի վիրավորվեք ուրիշներից այն բանի համար, որ երբեմն կհոգնեցնեք նրանց։ Փաստնային է, որ դուք հսկայական էներգիա ունեք և միամտորեն կարծում եք, որ բոլոր մարդիկ նույնքան ուժեղ են, որքան դուք։ Լուսնային 24-րդ օրը ծնված երեխան կարող է 7 դայակի հասցնել լիակատար ուժասպառության և չհասկանալ, թե ինչու են նրանք բոլորը ուշաթափվում, երբ նա դեռ ցանկանում է խաղալ։ Իրենք անպայման պետք է ունենան իրենց սեփական սենյակը բնակարանում, քանի որ ժամանակ առ ժամանակ իրենց անհրաժեշտ է գաղտնիություն։ Եթե դա հնարավոր չէ, իրենք շուտով կսկսեն նյարդայնանալ դրանց վրա, ովքեր կհայտնվեն նրանց ձեռքի տակ։ Այսօրը ծնված մարդը երբեմն կարող է փակվել իր մեջ և նաև ուրիշներից։ Նա կարող է ունենալ և լավ և վատ բնավորության գծեր։ Հաճախ նրանք լինում են ագահ և նախանձ։ Նա չի կարող միայնակ ապրել։ Նրան միշտ անհրաժեշտ է որևէ մեկը, որպեսզի էներգիա հաղորդի։ Մազերի խնամք, այսօրվա սանրվածքը կհաղորդի շատ էներգիա։ Ընդամենը մի քանի օր է մնացել լուսնային ամսվա ավարտին և դուք էներգիայի կարիք կունենաք։ Մազերի ներկում։ Նրանք, ովքեր առաջին անգամ են ներկում իրենց մազերը, պետք է հենց այսօր կատարեն առաջին ներկումը։ Գույնը ավելի լավ է ընտրեք չեզոք, ոչ շատ վառ։ Մազերի գունաբացումից պետք է հրաժարվեն նրանք, ովքեր ունեն փխրուն արյունատար անոթներ։ Անոթային անբավարարվածություն կարող է առաջանալ։ Անոթները ամրացնելու համար ձմռանը արժե մի քանի մազ ներկել բաց գույնով։ Շփվելիս մի ճնշում գործադրեք զրուցակցի վրա։ Հնարավորության դեպքում օրն անցկացրեք հանգիստ, առանց ավելորդ քաշքշուկների և աղմուկների, հատկապես եթե բավականաչափ ուժեղ չեք։ Աշխատանքի և բիզնեսի համար շատ հաջող օր է, որքան հնարավոր է ակտիվ եղեք։ Քննարկեք ընթացիկ գործերը, շարունակեք սկսածը, բայց հետաձգեք բարդ նախագծերի շուրջ բանակցությունները։ Բացի այդ, սա բարենպաստ օր է ստեղծագործության, արվեստի գործերի և դրանց ցուցադրման և ներկայացման համար։ Հաջողությամբ կանցկացվեն ցուցահանդեսներ, շոուներ, ներկայացումներ, համերգներ և ստեղծագործական երեկոներ։ Բարենպաստ օր է բարդ և էներգիա պահանջող ձեռնարկումների համար, որոնք պահանջում են զգալի ֆիզիկական աշխատանք։ Բնակարանում կահույքի վերադասավորումը կարելի անել հենց այսօր։ Ռիսկային ձեռնարկումներին ոչ մի դեպքում չպետք է տրվել։ Հիանալի օր է շինարարական բիզնեսի և բարդ վերականգնողական աշխատանքների համար։ Լավագույն օրն է հողատարածք փորելու կամ ծառերը արմատախիլ անելու համար։ Այսպիսով, այսօր դուք կարող եք հիմքեր դնել լուրջ, դանդաղ գործերի համար, նրանք, որոնք երկար կտևեն։ Օրինակ, սկսեք նոր տուն կառուցել։ Լավ օր է այն ընտանիքի հետ անցկացնելու համար, սիրով լցված, որքան քիչ շփումներ լինեն տանից դուրս, այնքան ավելի լավ։
հիանալի օրը երեխա ունենալու համար եւ հղիանալու համար։ Եթե ձեզ թույլ եւ խոցելի եք զգում, մոտակա այգում կամ անտառում գտեք սոճի, գրկեք նրան կամ հենվեք նրա վրա եւ խնդրեք, որ ձեզ ուժ եւ առողջություն տա։ Երազներն այդքան էլ կարեւոր չեն, բայց երբեմն իրականանում են 12 օր հետո։ Եվ այգեգործությունը բարենպաստ է դեկորատիվ բույսեր տնկելու համար։